Ռուսաստանի Դաշնության Եկատերինբուրգ քաղաքում կայացել է ԻՆՆՈՊՐՈՄ 12-րդ միջազգային արդյունաբերական ցուցահանդեսը, որին մասնակցել են Ռուսաստանի, Բելառուսի, Ղազախստանի, Թուրքիայի եւ այլ երկրների պատվիրակություններ։ Ցուցահանդեսին Հայաստանից ներկայացել է Երևանի ոսկերչական ֆաբրիկան։ Այն թանկարժեք մետաղներից զարդեր արտադրող ամենախոշոր ընկերություններից է Հայաստանում, եւ իր գործունեության մեկնարկից կարճ ժամանակ անց արդեն թողարկում է բարձրորակ եւ նույնիսկ միջազգային շուկայում մրցունակ արտադրանք, որը հասանելի է ոչ միայն հայ սպառողին, այլ նաեւ արտահանվում է Ռուսաստան, Բելառուս եւ Ղազախստան։ ԻՆՆՈՊՐՈՄ միջազգային արդյունաբերական ցուցահանդեսին ներկա է գտնվել նաեւ Ռուսաստանի վարչապետ Սերգեյ Միշուստինը, ով եւս հետաքրքրություն է ցուցաբերել հայաստանյան պատվիրակության տաղավարի նկատմամբ։ Հայկական արտադրանքը Միշուստինին է ներկայացրել հայաստանի էկոնոմիկայի նախարար Վահան Քերոփյանը։ Նա նշել է, որ Երևանի ոսկերչական ֆաբրիկան խոշորագույն ընկերություն է, որն իրականացնում է ռոդիումի սուլֆատի սինթեզ եւ ադամանդի մշակում։ Ընկերության ներկայացուցիչ Մարինա Պողոսյանը նշեց, որ ցուցահանդեսում հայկական արտադրանքի նկատմամբ հետաքրքրությունը համագործակցության նոր հեռանկարներ է բացում Երևանի ոսկերչական ֆաբրիկայի համար։ Կիրառվող գերժամանակակից տեխնոլոգիայի եւ իտալական բարձր ճշգրտության սարքավորումների շնորհիվ ֆաբրիկայի արտադրանքը մրցունակ է միջազգային շուկայում։